Մենք մշակել ենք ծրագիր 4 տարվա զարգացման, Երևանի զարգացման ծրագիր, որի ընդհանուր արժեքը 1 միլիարդ դոլար է։ Այդ ծրագիրը ավելի մանրամասն մենք կներկայացնենք հետագայում։ Բայց ես ուզում եմ ասեմ գլխավոր նպատակները ծրագրի։ Ծրագրի գլխավոր նպատակը դա դարձնել Երևանը մայրաքաղաք բոլոր հայերի համար, որոնք որ ապրում են Երևանում, Հայաստանում և Հայաստանից դուրս։ Եվ երկրորդ գլխավոր նպատակը ձևավորել քաղաք, որը համապատասխանում է ժամանակակից ցուցանիշներին, այսինքն կայուն զարգացող քաղաք։ Ես կարող եմ ձեզ ներկայացնել 4 հիմնական ուղղությունները, որոնք որ մենք մշակելու ենք մեր ծրագիրը։ Դա առաջինը՝ բերել և պաշտպանել շրջակա միջավայրը։ Ամենակարևորը՝ բերել անհրաժեշտ ցուցանիշների՝ օդի, ջրի և հողի այսօրվա գոյություն ունեցող վիճակը։ Երկրորդը՝ լուծել հասարակական տրանսպորտի բոլոր խնդիրները։ Երրորդ գլխավոր նպատակն է վերականգնել և ապահովել անվտանգությունը, մատչելիությունը և հարմարավետությունը բոլոր քաղաքային և կոմունալ ծառայությունների։ Եվ վերջապես 4-րդ նպատակը դա ձևավորել Երևանում աշխատատեղեր 30 000-ից ավելին։